Զաբել, հասկացա, կիջնես ներքև։ Տես, մամա ջուր ա խմում։ Որդուկ, ինչ անեմ, քեզ էստեղ կապեմ, որ ավելորդ հաչոցներ չդնես։ Որդուկ, կեր ու ոչ մի տեղ չգնաս։ Դու էստեղ կեր։ Ես մտնեմ ներս, կերակրեմ ու շարունակեմ մաքրությունս։ Ես գիտեմ ինձ եք սպասում, ձեզ էլ չեմ կարող էստեղ թողնել, այնպես որ երբ տանելու լինեմ, երկուսով խելոք կներկայանաք, որ տանեմ։ Դուք անցեք ներս, մի հատ մտնեմ, դուրս գամ։ Հատուկ ձեզ տեղափոխման համար ավելի մեծ վանդակ եմ, ավելի ճիշտ, պայուսակատիպ վանդակ եմ ձեռք բերել, որպեսզի հաջողացնեմ երկուսիդ մի տեղում դնեմ։ Այս վանդակը այդքան հուսալի չի։ Չգիտեմ։ Լունտիկին արդեն 5-5.5 տարի, Մուլտիկին 3.5 տարի այստեղ պահում եմ, նրանք ստերջացված են, նրանք հիմնական փիսիկներն են, որոնց ես պետք է տանեմ, այստեղ են ապրում, այս շենքում, որտեղ ես հետո այլևս չեմ վերադառնալու, իսկ մյուս դրսի փիսիկները պարզապես կերակրում եմ։ Խելոքս մտեք, դուք կերեք, ես գործ ունեմ անելու, լավ։ Պուպուշներս, դուք էստեղ դեռ կերեք, ջուրը խմեք, իսկ ես այ այսպես։ Բռամ, համբերի։ Սենյակը մաքուր է, այստեղ մաքուր է։ Այս անկյուններն էլ անեմ։ Սա էլ հավաքածս Սիպիլն է։ Այս հատվածը ես չեմ աղտոտել, այսպես եղել ա, մի բան էլ այս հատվածը ես մաքրել եմ։ Որդուկ, հանգիստ։ Մի բան էլ այսքան հատվածն եմ ես մաքրել ու այս աղբը, շինաղբը մի կողմ տվել։ Պուպուշներս էստեղ էլ ա մաքուր։ Դուք գնացեք մաքուր տեղը ու մինչև այնտեղ մաքուր ա։ Մնացածը դուրս հանելուց վերջ։ Ձեզ բան չմնաց էստեղ մնալու, շատ քիչ մնաց։ Նոր տեղ եք գնալու ժամանակավոր, հետո արդեն այն տեղը, որը ձեզ համար պատրաստում եմ։ Գնացեք, կերեք մինչև։ Գալիս եմ, որդուկ, երևի ձեզ էստեղ էլ կերը լցնեմ, ներս էլ առանձնապես չմտնեմ։ Այս մեշոկների աղբը դատարկեցի, տանեմ ներս, որ էլի լցնեմ։ Ուշադիր ինձ լսեք։ Անցնում եք ներս, աղմուկ չեք բարձրացնում, չեք խառնվում ոչ մի բանի։ Եղավ, ներս անցի բլեքս։ Վերջ։ Մինչև տեսնենք ինչ ա լինում։ Ճանապարհել ինձ պետք չի։ Հաջող։ Վերջ, վերջ։ Կերեք։ Ոնց որ ձեզ այդքան էլ չեն թիրախավորել, բացի Ավրորայից, թե քեզանից, որդուկ, չհասկացա, արդեն դա կարևոր էլ չի։ Թիրախավորված են ներսի շները, որոնց քիչ մնաց։ Ուզում էի այստեղ չգալ, դրսի հատվածում տալ, բայց սխալ կընկալվեր, քանի որ դռան շեմին նստացին։ Ստիպված եկա այստեղ, որպեսզի տպավորություն չլինի, թե փախչում եմ։ Այսքանը, լավ եղեք, կերեք ու լավ մնացեք, որդուկ, հետևից էլ չես գալի, կեր։ Վերջ։ Ներս անցեք, տեսնում եք, ձեզ չեն սիրում, ներս անցեք։ Որդուկ, դու էլ հետևիցս չես գալի, վերջ։ Կենդանիների համար էլ ա իրականում դժվար լինելու, որդուկը դուռը նստե պահում էր, համարում են իրենց տարածքը և հսկում են, բայց ուրիշ տարբերակ չունեն։ Մինո, արի, Մինո, արի։ Այսօր էլ այս կողմից եմ գալիս, որպեսզի իրենց կերակրեմ, հետո նոր գնամ ավտոտնակ։ Ընդամենը մեկ օր եմ այս կողմից եկել, տեսեք, արդեն գիտեն, որ այս կողմից եմ գալիս, այս կողմի վրա են սպասում։ Առաջ այն կողմի, Սպիտակ, արի։ Երեկ չկայիր, որտե՞ղ էիր, սիրունս։ Լավ ես։ Հա, արի դե, արի պուպուշս։ արջուկ։ Էս ով ա։ Հանգստացեք մի հատ։ Էդ ինչ նոր շուն եք, հանգիստ։ Սպիտակ ջան, չկարողացաք մի քիչ կուլտուրական իրան ասեիք, մեր տարածքն ա, ինչ մի վրա տվեցիք, խեղճը լեղաճակ փախավ։ Հանգստացի արջուկ, լավ։ Մի հատ հասկանանք, որտեղից եկած շուն ա, ինչ ա ուզում։ Ո՞վ էր։ Տերով էր, թե անտեր շուն էր։ Եթե անտուն շուն էր, գոնե մի բուռ կեր տայինք ուտեր։ Ասում ա, չէ, կսովորի։ Մենք հինգով, ասում ա, քեզ հերիք չենք, էլի ես ուզում։ Է, արջուկ, արի, սևուկը գնաց, տեղավորվեց սպիտակը։ Այսօր սպիտակը առույգ ա երևում, էն երկու օրը մի տեսակ անհավես էր։ Պստո, ընկերուհիդ ո՞ւր ա վախկոտ, հա՞։ Հա, մի վախեցի, ի՞նչ ա եղել, ոտիկիդ ինչ եղավ, հա, կարծես թե բան չկա։ Լավ, երևի վախկոտն էլ շուտով կգա, հեսա։ Օրը մեկը ուշանում եք, էլի։ Սևուկ, երկու հատ ա, մեկը կեր, թե չէ, դու էլ, հեսա, սա քեզ, սպիտակ, ուզում ես բերեմ էդտեղ, հա՞։ Եղավ, լավ, հիմա ոնց ասես, դու իմ ամենահին շունն ես մնացել։ Դուք ձերը կերեք, ես մի հատ սպիտակիս մատակարարեմ, առ, կեր, կեր։ Սպիտակ, հələ դրան տես։ Թողեց, որոշեց մի հատ գա ստուգի։ Հետո սպիտակ, ջուրը էնտեղ ա։ Հա, որոշեց մի հատ հոտոտում ա ու շատ զգուշ ա, անգամ այսքան տարի ա իրան կերակրում եմ, միևնույն ա ինքը ահավոր զգուշավոր ա։ Ուտելիքի նկատմամբ ու ամեն ինչի նկատմամբ շատ զգուշավոր ա։ Երևի մինչև դրա պատճառով ա, որ մինչև հիմա ինքը ողջ ա։ Սովորաբար Բյուրեղավանում 4-5 տարուց ավել ոչ մի շուն գրեթե չի ապրում։ 99%-ը չեն մնում։ Խոսքը անտուն շների մասին է իհարկե։ Եվ սպիտակը միակն ա։ Գնա, գնա վախկոտիկին գտի թող գա։ Արջուկ, փոխվեցիր վախկոտի հետ, դու եկար նա, նա էլ նա։ Մի խոսքով, կերեք, ես գնամ, էլ չեմ գալու էս կողմը։ Հեսա վախկոտիկն էլ ուր որ ա կգա ուտի։ Սպիտակ, էստեղ ես, մրսել ես, եկել ես արևին տաքանաս։ Դե լավ, լավ մնա։ Վախկոտիկին կասեք էնտեղ կեր կա, թող գնա ուտի, եղավ։ Վերջ։ Է, դու ինձ հետևում ես, հա՞։ Թեքվեցի ու հետևիցս զգում եմ գալիս ա։ Արի, արի գա։ Տես, Փիսոն էլ էնտեղ ա սպասում։ Գնա կեր, հեն ա, էնտեղ տես։ Հա, դուք այսօր չէիք ողջունել իրար։ Եկեք, լավ։ Փիսոն էլ դու գնացեք ներսում կերեք։ Առանց կռվի։ Իսկ դուք եկեք։ Յաժոլիկ, ուրեմն մեքենայի տակ էդքան կեր լցրեցի, իսկ դու հետևիցս եկել ես էստեղ ես ուտում, հա՞։ Հա։ Գնա կեր։ Մնա սիրունիկի հետ կերեք։ Ես էն կողմ չեմ գնալու, էն կողմ գնացել եկել եմ, էլ հետևիցս վազելու կարիք չկա։ Գնացեք ձեր կերը կերեք։ Գնա մեքենայի տակ, վերջ։ Դուք կերեք էստեղ։ Հասկի, հասկի։ Արի։ Հա դե մի նվնվաղ։ Նրի նվնվի քեզ։ Արի, լավ։ Բարև, դու ես վերևում։ Հանգստացեք։ Առանց նվնվիկի ու առանց կռիվների։ Վերջ։ Դուք գնացեք ձեր կերերը կերեք, ես գնում եմ, իմ հետևից է պետք չի գալ։ Հեսա կիջնես, գիժ-գիժ կգան, դու էլ կգաս կուտես, եղավ։ Արջո, մենակ դու էիր պակաս։ Արի, հա, վերևն ա ինքը։ Իսկ ես քեզ էստեղ կեր տամ, ուտելու ես, թե գալու ես հետևիցս, արջո։ Արջո, ինձ նայի։ Լավ ես։ Հա, դու էլ իրանց ես հսկում, սիրուն։ Դե թող ուտեն։ Մի քիչ էլ էն կողմ կգաս կուտես։ Դու կշտացար, ոնց հասկացա, հա, սիրուն։ Էն կողմն ա, էն կողմն ա գնացել, մի սկսեք։ Կռվի համար խելքները ձեզ չի։ Փոքրիկն էլ այստեղ էր, երբ լսեց մեծ շունիկների հաչոցը, գնաց, որ խառնվի։